Ինչպես աշխատել Լոռու Մարզպետանի քարտուղարության բաժինը 2016-ին Մարզպետանի ստորաբաժանումներից առաջինը, որը ներկայացավ տարեկան հաշվետվությամբ, բաժնի պետը նախ իր գործառույթները ներկայացրեց։ Մարզպետանի փաստաթղթաշրջանառությունից միջև Մարզպետի մոտ կայացած խորհրդակցությունների, ինչպես նաև մարզի խորհրդի նիստերի արձանագրման, հանձնարարականների առաքման ըստ հասցեատերերի տրված հանձնարարականների կատարման նկատմամբ վերահսկողության մասին խոսեց։ Բաժնի պետն անդրադարձավ նաև աշխատակազմի ծրագրատեխնիկական ու համակարգչային տեխնիկական սպասարկման աշխատանքների իրականացմանը։ Հաշվետու ժամանակաշրջանում Ալբերի համակարգ է մուտքագրվել 4671 պաշտոնական գրություն, որից 1077-ը հսկողական գրություններ են, դրանց կատարմամբ վերահսկողություն իրականացվել է ապարատացրագրային և էլեկտրոնային եղանակներով, դրանցից 1031 հանձնարականին պատասխանվել է սահմանված կարգով ու ժամկետներով, մնացած հանձնարականների կատարումը ընթացքի մեջ է և վերահսկվում է, նշեց բաժնի պետը։ Հաշվետու ժամանակաշրջանում արցած համակարգով և արձերն եղանակով Մարզպետան մուտք է եղել 3547 դիմում, բողոք, առաջարկություն, տեղեկատվական հարցում, որոնցից 266-ը ստացել են նախագահի աշխատակազմից, ազգային ժողովից, կառավարությունից, նախարարություններից ու գերատեսչություններից, դրանք բոլորը վերցվել են հսկողության տակ, դիմումներին տրվել են համապատասխան ընթացք, ժամկետների ուշացումներ չեն արձանագրվել։ Քաղաքացիների ընդունելության կարգի պահանջների համաձայն էլ հաշվետու ժամանակաշրջանում իրականաց Լոռու Մարզպետի մոտ քաղաքացիների ընդունելություն։ 755 քաղաքացի 2015 թվականի 753-ի դիմաց, որոնց պարզաբանվել եւ մեթոդական եւ իրավախորհրդատվական աջակցություններ ցուցաբերվել, բացատրվել նրանց իրավունքները, ուղղորդվել ըստ դիմումի բովանդակության տարբեր մարմիններ եւ գերատեսչություններ։ Նշված քաղաքացիներից թվով 361-ը 2015 թվականի 252-ի դիմաց գրանցվել են Մարզպետի մոտ ընդունելության, նրանց բարձրացած հարցերին տրվել համապատասխան պարզաբանումներ, ցուցաբերվել համապատասխան աջակցություն և օժանդակություն։ 2016 թվականի ընթացքում իրականացվել է Լոռու Մարզպետի մոտ կայացած թվով 31 խորհրդակցությունների, ինչպես նաև մարզի խորհրդի 4 նիստերի արձանագրում, հանձնարականների առաքում ըստ հասցեատերերի տրված հանձնարականների կատարման նկատմամբ վերահսկողություն։ Հաշվետվության ընթացքում նաև անելիքներից խոսվեց։ 2016 թվականի ընթացքում մեր կողմից նախատեսվել էր պլանավորվել և մասամբ իրականացվել մարզի համայնքների աշխատակազմերի հետ փոխհամագործակցության և աշխատակիցների հետ հիմնականում աշխատակազմերի քարտուղարների մակարդակով դասընթացների կազմակերպում և անցկացում, այն իրականացվել է մասամբ, որի նպատակն էր գործավարության միասնական և գրագետ կազմակերպումը օրենսդրության պահանջների միատեսակ պահպանումը։ Նշված գործառույթը ամբողջովին չի իրականացվել անցած տարվա ընթացքում մարզի համայնքներում անցկացված թիմ ընտրությունների պատճառով, որի արդյունքում մոտ 80 համայնքներում և աշխատակազմերում տեղի ունեցան կադրային փոփոխություններ, աշխատակազմերի փոփոխություններ։ Նշված գործառույթի իրականացումը մեր կողմից պլանավորվում է ավարտել ազգային ժողովի ընտրություններից և աշխատակազմերի վերջնական ձևավորումից հետո։ 2016 թվականի ընթացքում քարտուղարության կողմից պլանավորվել ու մասամբ իրականացվել է մարզի համայնքների աշխատակազմերի հետ փոխհամագործակցության և աշխատակիցների հետ դասընթացների կազմակերպում և անցկացում, որի նպատակն էլ գործավարության միասնական ու գրագետ կազմակերպումն է։ Հաշվետվության ավարտին եղան նաև հարցեր, որոնց պատասխանները ևս պարզաբանվեցին։ Արթուն Ալբանդյանը հաշվետվությունը դրական գնահատեց, բաժնի կատարած աշխատանքներից էլ գոհ էր։ Մարզպետն Ալբանդյանն առանձնացրեց հատկապես այն, որ միակը լինելով հանրապետությունում այս ձևաչափային հաշվետվությունն իր առջև առկա նպատակին հասնում է։ Սա չի կարող իր դրական ազդեցությունը չունենալ աշխատանքի վրա, որովհետև սա լրացուցիչ ավելացնում է աշխատողների պատասխանատվությունը։ Բոլոր աշխատողները իրենց գործառույթները սկսում են պատկերացնել 100%-ով, ծանրաբեռնվածությունը և պատասխանատվությունը նաև, և բնականաբար, քանի որ հաշվետվության ընթացքում մենք խոսում ենք ոչ միայն կատարված աշխատանքների մասին, այլ նաև անելիքների և բացթողումների, և հաշվետվությունների ընթացքում լինում են կոնկրետ հանձնարարականներ, հատկապես անելիքների վերաբերյալ, և դա իր դրական ազդեցությունը ընդհանուր աշխատանքի վրա այդ առումով չի կարող չթողնել։ Մարզպետանի աշխատակազմի աշխատողների թվաքանակը համաձայն հաստիկացուցակի կազմում է 150 մարդ, որից 133-ը քաղցարայող և 8-ը պայմանագրային աշխատող։ Հաջորդ զեկույցն էլ պատկանում էր անձնակազմի կառավարման բաժնին։ Հաշվետու ժամանակաշրջանում Լոռու Մարզպետանի աշխատակազմում առաջատար խմբի պաշտոններ զբաղեցնելու համար հայտարարվել է 3 մրցույթ, քաղաքացիական ծառայության պաշտոն է ստանձնել մրցույթի 6 հաղթող։
Կայ թափուր պաշտոններ 7 նախորդ տարվա 1-ի փոխարեն։ Ընդհանրենք ընտանիքի կանանց իրավունքների պաշտպանության բաժինը, առողջապահության բաժին, կրթության մշակույթի և սպորտի բաժնի պետի տեղակալ նրա համար մրցույթը հայտարարված փետրվարի 1-ի մրցույթը, տեսնենք ինչ կլինի։ Թիմի և հետևահարցերի վարչության, ներքին աուդիտի բաժնի 2 մասնագետի և տեղեկատվության և հասարակության հետ կապերի բաժնի պետի թափուր ազդիմներ, այսինքն ընդհանուր 7 ունենք, նախորդ տարվա այս ժամանակ ունենք ընդամենը 1-ը։ 2016-ի ընթացքում անցկացվել 15 գլխավոր, 11 առաջատար ու 12 կրտսեր պաշտոնների ատեստավորում, 36 քաղաքացիական ծառայող անցել է վերապատրաստման, 2017-ին վերապատրաստման ենթակա 39 քաղաքացիական, 13 քաղաքացիական ծառայողի շնորվել է դասային աստիճան, տարվա ընթացքում կարգապահական ուժեր չեն գրանցվել, նշում է բաժնի պետը։ Բաժնի պետը խոսեց նաև 2017-ի անելիքներից։ 2017-ի ընթացքում բաժնի կողմից նախատեսվում է անցկացնել աշխատակազմի քաղաքացիական ծառայողների աշխատանքային ծառայաբեռնվածության ուսումնասիրություն, իրականում կատարվող աշխատանքների ու պաշտոնագրով նախատեսված գործառույթների համադրում, առաջարկությունն էլ արժանանում է մարզի ղեկավարի հավանությանը։ Մարզպետն իր գոհունակությունը հայտնեց բաժնի գործունեության վերաբերյալ, աշխատանքներին առավել կատարելագործելու նպատակով նաև մի շարք հանձնարականներ տվեց։ Դուք լուր ինչ որտեղ նաև աննկատ ձեր գործառույթը, ոգի ասեմ, որ բացի որ աշխատանքից բոլորը նաև շնորհակալ անձնակազմին, այդպես լուր, հաշտ, համերաշխ աշխատում։ Նմանատիպ հաշվետվություններով հանդես կգան նաև մարզպետարանի այլ ստորաբաժանումները։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ,